Michael PR Agency գործակալությունը հրայր կավանդական Պարի խմբի հետ համատեղ սեպտեմբերի 20-ին անկախության տոնին ընդառաջ Գյումրիում կիրականացնի հայրականության մեջ ամենամեծ Պարենք հայերով ազգագրական Պարի ֆլեշմոբ։ Կազմակերպիչների վստահեցմամբ միջոցառման նախապատրաստական աշխատանքներն արդեն սկսված են։ Հայաստանի բոլոր քաղաքներում հրայր կավանդական Պարի խմբի սաների և պարուսույցների գլխավորությամբ անցկացվում են Պարի ուսուցման դասընթացներ։ Միջոցառման նպատակն է աշխարհի ուշադրությունը սևեռել Հայաստանի մշակութային մայրաքաղաքի վրա, դրանով իսկ նպաստելով Գյումրիում տուրիստական ներոսկի ավելացմանը։ Պարենք հայերով համահայկական Պարային ֆլեշմոբի ձևաչափը կազմակերպիչները վստահ են դառնալու է ավանդական և կրելու է ամենամիաբնույթ։ Ինչպես գիտենք, ազգագրական Պարերի մշակույթը և Պարերը որպես իսկ վերջի շրջանում մեր թռչկային ցայտկումներով զարգանում է և օրորի շատանում են երիտասարդները, այն հայերը, ովքեր ազգագրական Պարի հանդեպ էլ ավելի մեծ սեր են ունենում և նաև սովորում են այդ Պարերը։ Բայց ինչքան էլ սովորես, գիտակցում ենք, որ ազգագրական Պար պետք է իմանան բոլորը, բոլոր ընտանիքներում, բոլոր հայերը պետք է իմանան ու Պարեն այդ Պարերը։ Եվ սեպտեմբերի 21-ը լավ առիթ էր, որպեսզի ևս մեկ անգամ հավաքվենք բոլոր հայերով միասին և տոնենք։ Ինչի սեպտեմբերի 20-ին ենք անում, որպեսզի չխանգարեք սեպտեմբերի 21-ին տեղի ունեցող այլ միջոցառումների։ Պարերը 3-ն են ընտրել, իրանք հաջորդաբար են գնալու Փափուրի, Ծաղկաձորի և Կարնոք Քոչարի, նախատեսվում է ֆլեշմոբի համար կոնկրետ գծագրերով պարեր լինել, դրա պատճառով ովքեր որ մասնակցել են փորձերի ժամանակ, անընդհատ մենք շաբաթական 2-3 անգամ կփորձենք, կհրավիրենք այն մարդիկ, ովքեր որ ցանկություններ ունեն միանալու, բոլորը կարող են գալ փորձերի մասնակցել, որպեսզի կարողանանք, մենք ունենք edge-ի մեջ պարբերաբար պարտությունների մասին մենք տեղեկացնենք, որտեղ է լինում ժամը քանիսին է, որպեսզի կարողանանք ավելի կոնկրետ բան ունենալ։ Իսկ ֆլեշմոբից հետո նախատեսվում է մեծ պարուսուցում, որը իհարկե կանցկացվի Կարին ավանդական երկի Պարի համույթի կողմից, մեզ կմիանան Երևանից այս պահին գալիս է մենք և կայտ ավանդական Պարի խմբերը, ցանկանում ենք միջոցառման ծավալները ավելի մեծացնել։ Լուսնե Պողոսյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագիծ։